Ուսումնական կենտրոնում ակտիվ ընթացքի մեջ են ապագա հրետանաուների պատրաստության դասերը։ Զորամասը 2 ամիս առաջ համալրած կուրսանտները ուսանում և կատարագործում են հրետանու կրակի կառավարման սարքավորումների կիրառման կարգն ու հմտությունները։ Շատ հետաքրքիր է մասնագիտությունը, սովորում ենք ինչպես օգտագործել կրակի կառավարման սարքը, ինչ նշանակություն ունի։ Շարունակելով խոսքը, Գագիկն ասում է. երկամյա զինծառայությունը իր ընկալմամբ ոչ թե պարտքի կատարման հանձնառություն է, այլ հայրենիքին ծառայելու սրբազան իրավունք։ Ուստի առաջիկա 2 տարիներին իր համար մեկ խնդիրն է պատվով կրել այդ իրավունքը, լավագույնս ուսանել և հյուրացնել հայրենիքի պաշտպանի մասնագիտությունը։ Պարտավորված եմ զգում ինձ լինելով հաշվարկողի դերում, քանի որ հաշվարկողից է կախված ամբողջ հրետանու վերջնական արդյունքը, ուստի նպատակադրված եմ լավ սովորել գերազանցությամբ ավարտել ուսումնական փուլը ու իմ ենթականներին նույնպես ցուցանեմ մասնագիտությունը շատ լավ, շատ հմտորեն իմ հմտություններն ու արդեն փորձը փոխանցեմ նրանց, որպեսզի նրանք էլ կարողանան ճիշտ իրենց դերը կատարել հայոց բանակում։ Գագիկին և մյուս կուրսանտներին հրետանավորի մասնագիտական գիտելիքներն ու ունակությունները փոխանցող սերժանտներից մեկն էլ Արգիշտն է։ Հրետանավորների պատրաստության ուսումնական կենտրոնի լավագույն զինծառայողներից մեկն ասում է. «Մեծ պատրաստակամությամբ է վերաբերվում իր առաքելությանը, անում է առավելագույնը թե ինքնակատարելագործման, թե ապագա հրետանավորների պատրաստության համար»։ Ֆիքտում եմ ամենալավին, թե ինքս լինեմ հնարավորինս լավը, որպեսզի մարտի դեպքում թե յուրաքանչյուր ժամանակ, եթե իմ կարիքը լինի, թե այս 2 տարվանից հետո, նույնիսկ եթե արդեն զորացրված լինեմ, իմ կարիքը լինի հայրենիքը պաշտպանելու համար, ես կարողանամ շատ օգուտ տալ, թե այն մարդկանցում ես սովորացնում եմ, իրենց կարողանամ ավելի ճիշտ գիտելիքներ տալ, որ իրենք հարկ եղած դեպքում ճիշտ գործեն։ Յուրաքանչյուր օր հրետանավորի մասնագիտության գիտելիքներն ու ուղեցույցները կուրսանտներին փոխանցող սերժանտը չի զրանում, անգամ դասերից ազատ ժամերին պարբերաբար զրույցներ է ունենում դասի յուրացման գործում դժվարացող զինվորների հետ։ Ես անում եմ, որ ինքը իր մասնագիտությունը սովորի, աշխատում եմ ամեն ինչ նենց անեմ, որ յուրաքանչյուրի մոտ այդ հետաքրքրությունը դեպի դասերը ավելի բարձրանա ու իրանց հետ ձգտում, իրանք հասկանան, թե ինչի համար են սովորում իրենց մասնագիտությունները ու իրանք զիպեն այդ ամեն ինչը արդեն լավ սովորելու։ Հասկացվում է տեխնիկական պատրաստությունից պարապմունք։ Ապագա հրետանավորների պատրաստության գործի նվիրյալներից է նաև Հովանեսը։ Ստացել եմ զինված ուժերի կողմից հրետանու մասնագետի որակավորում, ինչպես նաև 3-րդ աստիճանի հրետանավորի որակավորում, իսկ վերջին փուլի քննությունների արդյունքում 2-րդ անգամ ֆիզիկական պատրաստությունից գերազանց առաջադիմության համար ստացել եմ նաև լավագույն զինվոր մարզի կրծքանշանը։ Հրանոթի մարտական աշխարհի լավագույն հրանոթներից մեկը 2-րդ զորակոչի շարունակ իր գիտելիքներն ու փորձն է փոխանցում ապագա հրետանավորներին։ 14 ամիսների ընթացքում ունեցել եմ շատ լավ կուրսանտեր, որոնք բազմիցս խրախուսվել են թե բարձրաստիճան սպաների կողմից, թե ընդհանուր սերժանտական անձնակազմի կողմից։ Կարծում եմ առաջադրված խնդիրը հնարավորինս կատարվում է լավ մակարդակով։ Խոսելով ծառայողական առօրյայի և մշտապես լավագույնների շարքում լինելու ցկտման շուրջ, Հովանեսը նկատում է. հայրենիքի պաշտպանի կոչումը կրող յուրաքանչյուր մարդ պարտավոր է կատարյալ տիրապետել իր մասնագիտությանն ու կցագրված զենքին, լինել ունակ և պատրաստական, ստացած գիտելիքները հարկ եղած դեպքում կիրառելու գործում։ Իմ կուրսանտերին, իմ ջոկի անձնակազմին հնարավորինս լավ փորձում եմ հասցնել այն ամեն ինչին, ինչին ես իմ պարապմունքների արդյունքում կարողացել եմ հասել։ Դրանց կարևորությունը շատ մեծ է, քանի որ առաջին հերթին կռվի դաշտում իրենց կյանքը փրկողը և հակառակորդին ճնշողը իրենց պարտականությունների գերազանց և լավ իմացությունն է։ Դրա համար բոլոր պարապմունքներին էլ մոտեցումը լինում է շատ բարձր մակարդակով, հնարավորինս փորձում ենք աշխատել և ներկայացնել այն ամենը, ինչ ստացվում է և ինչի մենք ընդունակենք, իսկ որպես լավագույն սերժանտ կարող եմ ասել, փորձում եմ ձգտել իմ պարտականությունների իմացությանը տիրապետել ավելի լավ մակարդակով։ Իմի բերելով վերահսվածը, տղաները շեշտում են, ինչպես սերը հայրենիքի հանդեպ չունի չափման միավոր, այնպես էլ հայրենիքի պաշտպանի առաքելությունը չի սահմանապակվում ժամկետային ծառայության 2 տարիներով։ Հայրենիքի պաշտպանի գործը յուրացրած յուրաքանչյուր զինվոր հայրենիքի պաշտպանը անժամկետ։ Հանզի ամեն հայ ցանկացած օր պետք է պատրաստ լինի կանգնել հայրենիքի պաշտպանությանը ու իր ամբողջ ուժով։ Ցանկացած հայ տղամարդ, հայ տղա պարտավոր է և միշտ պետք է պատրաստական լինի իր հայրենիքը պաշտպանելու, քանի որ միայն դրանով կարող ենք ցույց տալ, թե ինչքան ենք սիրում մեր հայրենիքը և ինչ ենք պատրաստ մեր հայրենիքը և մեր ծնողներին պաշտպանելու համար։ Ներսես Սիվանյան, Ռազմիկ Տիգրանյան, Զինուշ։